Հիսուս Քրիստոսի քաշերանի Վարդան Գևորգյանի շարունակում։ Դատարանը արձանագրում է, որ դատական նիստը սկսվել է ուշացումով նախագահ դատավորի մեկ այլ գործով խորհրդակցական սենյակում գտնվելու պատճառով։ Դատական նիստերի քարտուղարին հնդում են զեկուցել օկերեն ներկայացել դատական նիստը։ Հաջորդ դատարան դատական նիստին ներկայացել նախաճանաչման Բաղդասարյանը, Պետրոսյանը, Ավստանյանը, Ռամին Ջովաշյանը, Ռոբերտ Քրիստոսյանը, Պաշտպան Լուսինե Սահակյանը, Պաշտպաններ Հայ Կարմիրյանի և Հովհաննես Սուրայանի ստացվել են դիմումներ Արամ Ջովաշյանի շնորհակալության դատական նիստի կազմակերպիչ եղել է պաշտպանը, սակայն չի ներկայացել վերջինս 60 դատարանը կապակցել, սակայն նա շնորհակալությունը հրաժարվել է։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններ Հովհաննես Խուլդոյանից և Հայկ Ալումյանից ստացվել են դիմումներ, առայն որ չեն կարող ներկայանալ այսօրվա դատական նիստին։ Հովհաննես Խուլդոյանը նշել է, որ չի կարող ներկայանալ առողջական խնդիրների պատճառով, Հայկ Ալումյանը նշել է, որ մեկ այլ դատական նիստի է մասնակցում և այդ պատճառով խնդրում է իր չներկայանալու պատճառը համարել հարգելիքից, ներկայացրել է դատական ծանոթություն։ Պարոն Քոչարյան, ձեր մյուս պաշտպանը, պարոն Օրբելյանը, ինչ է ասում։ Ես անցած անգամ ասացի, որ պայմանավորվում է, որ դուք չի գալիս, դուք գալիս եք ժողովրդությունը վերջին տարին երբ անհամարելի չի ստանում, երբ անհամարելի չի ստանում։ Նախորդ նիստին ամեն դեպքում ներկա է եղել։ Միջնորդություն ունի։ Նախորդ նիստին չի, երկու նիստ առաջ միջնորդություն ունեն, ինքը եկավ միջնորդություն Լավ, եթե տեղեկացված է եղել, որ մյուս պաշտպանները չեն ներկայանալու։ Ես չի ես հետ չեմ խոսած, եթե այսօր եմ իմացել, Լավ, հաշվարկելու… Եթե ֆորմալ պետք է կարան կողակիքան կարան կարան Լավ, Հաշվառնելու, որ պաշտպանների բացակայության դատական նիստը չի կարող շարունակվել, այն պետք է հետաձգվի։ Հաստատում կա հիվանդության վերաբերյալ։ Եթե դատարանը թույլ տա հայտարարությամբ հանդես կամ, մենք գտնում ենք, որ բացակայությունը պաշտպանների հարգելի չէ, թեև դատարանը պրակտիկա է ձևավորել դրան գնահատական տալ ավելի ուշ, երբ հետո պատճառաբանություններ են մտածվում, բայց այս պարագայում հիվանդության պատճառով բացակայության դեպքում հաստատուղ չկա, իսկ դատական նիստի ծանոցագիրը մյուս պաշտպանի կողմից ներկայացված։ Հարգելիությունը հիմնավորող հանգամանք չէ, սույն գործով դատական նիստերը ստաբիլ վիքանի տարի նշանակվում են նույն օրը, բայց որոշվելա, որ այս անգամ այլ նիստով ծանրաբեռնված լինելու պատճառով դի չներկայանա։ Ուրեմն նախ ասեմ, որ պաշտպանները իրենք չեն որոշում, թե դատական նիստերը երբ պետք է նշանակվի։ Այսինքն, այո, մենք շատ դեպքերում խնդրում ենք, որ պետք է այդ օրերը դատական նիստեր չնշանակվեն, բայց կան դատավորներ, որոնք գտնում են, որ պետք է նշանակեն դատական նիստ։ Երբեմն նույնիսկ ծանոթագրեր ստանում ենք և մեր հետ բնականաբար չի եմ համաձայնեցվում, եթե առաջի դատական նիստը նշանակում, մենք չենք կարող խնդրել դատարանին, որ առաջի դատական նիստը չնշանակի երեք շաբթի օրերը օրինակ։ Ինչ վերաբերում է հիվանդությանը, ապա ոնց ենք պատկերացնում, ասենք անձը հիմա դատական նիստից առաջ վատ ազգում իրան և բնականաբար հնարավորություն չունի թուղթ ներկայացնելու։ Հնարավոր է այդ թուղթը ներկայացնի հաջորդ դատական նիստ։ Բայց ասել, որ բացակայությունը անհարգելի է, չենք կարող բնականաբար, քանի որ չունենք դրա մասին ինֆորմացիա։ Ունենք փաստաբանի հայտնած տեղեկությունը, որին մենք պետք է հավատանք, որովհետև հնարավոր չի, որ փաստաբանը ուղղակի սուտ տեղեկություն հայտնի դատարանին։ Հաջորդ դատական նիստին բնականաբար կարծում եմ իմ գործընկերը կներկայացնի։ Լավ, հաջորդ դատական նիստին դատարանը անհրաժեշտ տեղեկություններ կպահանջի պաշտպաններից։
իրենց բացակայության կապակցությամբ այս ադատական նիստում հաշվառնելով, որ բավարար տեղեկություններ չկան բացակայության պատճառների հարգելի կամ ոչ հարգելի լինելու մասին, դատարան այդ հարցին չի անդրադառնում։ Հաշվառնելով, որ նախորդ պետական նիստում դատարանը թույլատրել Արմեն Գևորգյանին մեկնել Հայաստանի Հանրապետությունից մինչև 20 թվականի դեկտեմբերի 4-ը, հաջորդ դատական նիստը նշանակում է ոչ թե հաջորդ, այլ դրան հաջորդող 3-շաբթի օրը, այսինքն 20 թվականի դեկտեմբերի 6-ին ժամը 13-ին դատական նիստը հայտարարվում է ավարտված։ Հարկմանը չկա, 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 հարկմանը չկ